ինչու մարդը, որ բաժանում է իր ողջ ունեցվածքը կարիքավորներին, կարող է սեր չունենալ։ Որպեսզի մարդը, որ պատրաստ է խարույկ բարձրանալ և հոգևոր շնորհներ ունի, չսիրի, դեռ հնարավոր է ենթադրել, սակայն նա, ով ոչ միայն տալիս է ունեցվածքը, այլև օգտագործում է այն ուրիշներին կերակրելու համար, ինչպես կարող է չսիրել։ Ինչ կարելի է ասել այդ մասին։ Կամ այն, որ նա գոյություն չունեցողը պատկերացնում է որպես գոյություն ունեցող, կամ նա սիրում և անում է այն, երբ ցանկանում է որևէ բանի անչափությունը պատկերացնել։ Այսպես օրինակ, գաղատացիներին ուղղված ուղերձում նա ասում է. «Եթե նույնիսկ մենք կամ երկնքից մի հրեշտակ ավետարանի մեզ ավելին, քան այն, որ մենք ավետարանեցինք ձեզ, նզովյալ լինի»։ Թեպետև ոչ ինքը, ոչ էլ հրեշտակը չէին կարող այդ անել, սակայն որպեսզի դա ցույց տա չափազանցված տեսքով, նա այնպես է ցույց տալիս, որ հնարավոր չէ, որ այդպես կատարվի։ Նույն կերպ, երբ Հռոմեացիներ ուղերձում ասում է. «Ոչ հրեշտակները և ոչ իշխանությունները և ոչ մի ուրիշ արարած չի կարող մեզ բաժանել Աստծո այդ սիրուց, որ կա Քրիստոս Հիսուսով», թեպետև հրեշտակները չեն կարող այդ անել, այնուամենայնիվ առաքյալն այստեղ ևս պատկերացնում է գոյություն չունեցողը, ճիշտ այնպես, ինչպես և ոչ մի ուրիշ արարած տողում, հետագա խոսքերում, թեպետև անշուշտ ոչ մի ուրիշ արարած չկա, քանի որ անվանելով բոլոր բարձրություններն ու խորությունները, դրանով իսկ ընդգրկում է բոլոր արարածներին, սակայն, որպեսզի ցույց տա իր սիրո անհունությունը, առավել ևս այստեղ ենթադրում է գոյություն չունեցողը։ Նույն բանը նա անում է նաև այստեղ, ասելով, որ թեկուզև որևէ մեկը ամեն ինչ տա, բայց սեր չունենա, ոչ մի օգուտ չի ունենա։ Այսպիսով, կամ այս պետք է հասկանալ, կամ այն, որ առաքյալն ուզում է, որպեսզի տվողները միասնական լինեն ստացողների հետ, և ոչ թե պարզապես առանց կարեկցանքի տան, այլ խղճալով կարիքավորներին, խոնարհումով գթաշարժվեն և նրանց պետքերին իսկապես կարեկցեն։ Չէ՞ որ հենց այդ պատճառով է Աստված ողորմությունը հաստատել։ Կերակրել աղքատներին Աստված կարող է նաև առանց դրա, բայց կամենում է, որպեսզի մենք կապվենք սիրո համագործակցությամբ և միմյանց բորբոքենք սիրով։ Նա պատվիրել է, որ կերակրենք իրար։ Ահա թե ինչու մի տեղ ասվում է. «Ավելի լավ է բարի խոսքը, քան ողորմությունը, և այդ խոսքը ավելին է ողորմությունից»։ Եվ ինքը Աստված է ասում. «Ողորմություն եմ կամենում և ոչ զոհ»։ Քանի որ սովորաբար մենք սիրում ենք նրանց, ում համար բարի գործ ենք կատարում, իսկ բարերարություն ստացողները բարեկամաբար են տրամադրված բարերարների հանդեպ, ապա հաստատելով բարեկամության միությունը, Աստված այդպիսի օրենք դրեց։ Եվ որպեսզի դուք իմանաք, թե ինչքան մեծ և կարևոր է այդ առաքինությունը, ապա այն արտահայտենք խոսքով, քանի որ այն որևէ տեղ չի երևում գործով, և մտովի պատկերացնենք, թե ինչ բարի գործեր կկատարվեին, եթե այն ամենուր առատ լիներ։ Չէ՞ որ այդ ժամանակ ոչ օրենքների, ոչ դատարանների, ոչ պատիժների, ոչ մահապատժի, ոչ էլ որևէ նման բաների կարիք կլիներ։ Իրոք, եթե բոլորը սիրեին և սիրված լինեին, ապա ոչ ոք ոչ մեկին չէր նեղացնի։ Սպանությունները, հայհոյանքը, պատերազմները, բարկությունը, հափշտակումները, շահախնդրությունները և բոլոր մյուս արատները կանհետանային, և չարը միայն անվանապես գոյություն կունենար։ Դա չեն կարող անել անգամ հրաշքները։ Հակառակը, անզգույշ մարդկանց կհասցնեն փառասիրության և ամբարտավանության։ Եվ ահա թե որն է զարմանալի սիրո մեջ։ Այն ժամ, երբ բոլոր բարիքները միահյուսված են չարի հետ, օրինակ ընչազուրկը, հաճախ նկատի ունենալով իր աղքատությունը, հպարտանում է, ճարտարախոսը արատավորվում է փառասիրությամբ, խոնարհը հենց այն պատճառով, որ այդպիսին է, հաճախ հոգու խորքում ինքն իրեն փառաբանում է, մինչդեռ սերն ազատ է,
այդպիսի արատներից, որովհետև ոչ ոք երբեք չի մեծամտանա սիրած էակի հանդեպ։ Եվ պատկերացրու, թե սերը եզակի չէ, և բոլորը միատեսակ են սիրում, և այդ ժամ կտեսնես սիրո ուժը։ Իմիջի այլոց, եթե հարմար է, սկզբում պատկերացրու մեկ սիրողի և մեկ սիրվածի, ճիշտ այնպիսի սիրողի, որ իսկապես սիրում է։ Այդպիսի մարդը երկրի վրա կապրի այնպես, ինչպես երկնքում, ամենուր վայելելով խաղաղություն և իր համար անհամար պսակներ հյուսելով։ Այդպիսի մարդը իր հոգին անարատ կպահի և նախանձից, և բարկությունից, և զրպարտանքից, և հպարտությունից, և փառասիրությունից, և չարակամությունից, և սիրուն անարժան բոլոր բաներից և բոլոր արատներից։ Նման այն բանին, որ ոչ ոք իրեն չարիք չի պատճառում, այդպիսի մարդը նույնը չի անի իր մերձավորին, և այդպիսին լինելով, նա կքայլի երկրի վրա, կանգնելով Գաբրիելի կողքին։ Ահա թե ով է նա, ով սեր ունի։ Իսկ նա, ով նշաններ է ստեղծում և իմացությամբ կատարյալ է, սակայն զուրկ է սիրուց, թեկուզ և հազարավոր մեռյալների է հարություն տվել, ոչ մի օգուտ չի բերի, լինելով բաժանված բոլորից և Աստծու արարածներից որևէ մեկի հետ միություն չկազմելով։ Այդ պատճառով և Քրիստոս ասաց, որ առինքն իսկական սիրո նշանը մերձավորի հանդեպ սերն է։ Եթե, ասում է, սիրում ես ինձ, Պետրոս, ավելի քան դրանք, արածացրու իմ ոչխարներին։ Տեսնում ես, որ այստեղ նա վերստին հասկացնել է տալիս, որ սերն ավելին է, քան նահատակությունը։ Եթե մեկն ունենա սիրելի որդի, որի համար պատրաստ է անգամ հոգին տալ, իսկ որևէ մեկը սիրի հորը, սակայն ուշադրություն չդարձնի որդուն, ապա նա խորապես կդառնացնի հորը, այնքան, որ իր նկատմամբ էլ սեր չի զգա, ի հետևանք որդու նկատմամբ եղած արհամարհանքի։ Եթե այդպես է հոր և որդու վերաբերյալ, ապա առավել ևս է Աստծո և մարդկանց վերաբերյալ, որովհետև Աստված բոլոր հայրերից սիրառատ է։ Ահա թե ինչու, ասելով «Այս է մեծը և առաջին պատվիրանը, պիտի սիրես քո Տեր Աստծուն», ավելացրեց. «Եվ երկրորդը, առանց ընդմիջման շարունակելով, սրա նման է. պիտի սիրես քո ընկերոջը, ինչպես քո անձը»։ Եվ տես, որ նա գրեթե նույն խստապահանջությամբ կամենում է այս պատվիրանի կատարումը։ Աստծո մասին նա ասում է քո ամբողջ սրտով, իսկ քո մերձավորի մասին ինչպես քո անձը, որ համազոր է քո ամբողջ սրտով արտահայտությանը։ Եթե դա ճշմարտությամբ կատարվեր, ոչ ծառա կլիներ, ոչ ազատ, ոչ ղեկավար, ոչ ենթակա, ոչ հարուստ, ոչ աղքատ, ոչ փոքր, ոչ մեծ, երբեք հայտնի չէր լինի նաև սատանան։ Չեմ ուզում այդպես ասել, բայց եթե դրա նման մեկը լիներ, կամ եթե սատանաների թիվը անհամար լիներ, նրանք ոչ մի զորություն չէին ունենալու սիրո տիրապետության դեպքում։ Իրոք, չոր խոտն ավելի հեշտ կդիմանա կրակին, քան սատանան սիրո բոցերին։ Սերը պինդ է պատից, ամուր է պողպատից, և եթե դու ուրիշ ամուր նյութ ցույց տայիր, սիրո ամրությունը կգերազանցեր նաև դրան։ Նրան չի կարող հաղթել ոչ հարստությունը և ոչ էլ աղքատությունը, ավելի ճիշտ կլինի ասել, չէր լինի ոչ աղքատություն, ոչ ավելորդ հարստություն, եթե սեր լիներ, կունենայինք և դրանից, և մյուսից, միմիայն լավը, որովհետև վերջինից կունենայինք առատություն, իսկ առաջինից անխռովություն, և ոչ հարստության հոգսը կունենայինք, ոչ աղքատության կարիքավորությունը։ Սակայն ինչ կարող եմ ասել սիրո օգուտների մասին։ Մտածիր, թե ինքնին ինչ մեծ բարիք է սերը, ինչ ուրախություն է պարգևում և ինչ երանություն է հոգուն հաղորդում։ Հենց այդ է սիրո յուրահատուկ առավելությունը։ Մյուս բոլոր առաքինությունները միահյուսված են վշտալի վիճակների հետ, ինչպես օրինակ պահեցողությունը, ողջախոհությունը, հսկումը, նախանձը, տռիփը, հպարտությունը, իսկ սերը
բացի օգուտից, ունի նաև մեծ հաճույք և ոչ մի տրտմություն, և ինչպես բարի մեղու, բոլոր տեղերից բարիք հավաքելով, դրանք հյուսում է սիրողի հոգուն։ Ով որ գտնվում է ստրկության մեջ, այն ստրկությունը ազատությունից հաճելի է դարձնում, որովհետև սիրողը այնքան չի ուրախանում, երբ հրամայում է, որքան այն ժամ, երբ ենթարկվում է։ Անշուշտ, հրամայելը հաճելի է, սակայն սերը փոխում է իրերի բնույթը, և բոլոր բարիքներով օգնության է հասնում, այն սիրալիր է բոլոր մայրերից, հարուստ է բոլոր թագուհիներից, և բոլոր դժվարությունները դարձնում է հեշտ և հարմար, բոլոր առաքինությունները մեզ համար դարձնելով հրապուրիչ, իսկ արատները ծայրագույնս անհաճո։ Տես, ինչքի կորուստը տխուր բան է, իսկ սերը դա նույնիսկ դարձնում է հաճելի, ուրիշի ունեցվածքը վերցնելը հաճելի է թվում, սակայն սերը թույլ չի տալիս, որ այն հաճելի լինի, այլ հարկադրում է խուսափել դրանից, որպես ցածր արարք։ Բամբասանքը բոլորին հաճելի գործ է թվում, մինչդեռ սերը այն դարձնում է հակակրելի, իսկ գովքը հաճելի, որովհետև մեզ համար ոչինչ այնքան հաճելի չէ, որքան սիրած էակին գովաբանելը։ Նույն կերպ զայրույթն ունի որոշ հաճելիություն, սակայն սիրելիս այն արդեն չքանում է, քանի որ բարկության բոլոր ջղերն արդեն սպանված են, և եթե սիրելին տրտմեցնում է սիրածին, զայրույթը ոչ մի բանով չի արտահայտվում, այլ լինում են արցունքներ, հորդորներ և պաղատանքներ, այնքան հեռու է սիրողը զայրույթից։ Եթե նա իր հանդեպ մեղանչում է տեսնում, ապա վշտանում և տկարանում է, սակայն հենց այդ վիշտը շատ ավելի հաճույք է պատճառում, որովհետև և արցունքները, և տխրությունը հաճելի են ցանկացած ծիծաղից և խնդությունից։ Իսկապես այնքան հաճույք չի ստանում ծիծաղողը, որքան սիրած էակի համար արցունք թափողը, իսկ եթե ասածիս չես հավատում, արգելիր նրանց արտասվել, և դու կտեսնես, որ նրանք այնքան վատ են տրամադրվում, կարծես անդառնալի դժբախտություն է պատահել։ Սակայն կարող ես ասել, թե սերը նաև պիղծ հաճույքներ ունի։ Վերջացրու, մի չարախոսիր, ով մարդ, այդ կրքից ավելի մաքուր հաճույք չկա, քան իսկական սերն է պարգևում։ Ինձ մի պատմիր այդ ցածրակարգ փողոցային սիրո մասին, որն ավելի շուտ հիվանդություն է, քան սեր, այլ խոսիր այն սիրո մասին, որ պահանջում է Պողոսը, այն սիրո, որ ցանկանում է սիրելիի լավը, և կտեսնես, որ այդպիսի սեր ունեցողը գորովալից է հորից։ Եվ ինչպես փողի հանդեպ կիրք ունեցողները չեն կարողանում զսպել այն և համաձայն են նեղություն կրել, քան տեսնել դրանց նվազումը, այնպես և նա, ով ուրիշի հանդեպ սեր է տածում և համաձայն է 1000 նեղություն ունենալ, քան տեսնել, որ սիրելիին վատ բան է պատահել։ Ինչ կարող ես ասել, միթե պետք չէ ատել թշնամիներին և հեթանոսներին։ Պետք է ատել, միայն ոչ թե նրանց, այլ նրանց վարդապետությունը, ոչ թե մարդուն, այլ նրանց գործունեությունը և ապականված կամքը։ Մարդը Աստծո արարած է, իսկ մոլորությունը սատանայի գործն է։ Չէ որ եթե հարկ է ատել Աստծո թշնամիներին, ապա պետք է ատել ոչ միայն անօրեններին, այլև մեղանչածներին, իսկ այդ դեպքում մենք գազաններից վատը կլինենք, փարիսեցիների նման երես թեքելով բոլորից և հպարտությամբ մեծամտանալով։ Սակայն այդպես չի պատվիրել Պողոսը, այլ խրատեցեք ստահակներին, մխիթարեցեք սրտնեղածներին, պատսպարան եղեք տկարներին, համբերատար եղեք միմյանց հանդեպ։ Բայց այդ դեպքում կհարցնես, թե ինչ են նշանակում նրա հետևյալ խոսքերը։ Եթե որևէ մեկը չհնազանդվի այս թղթի մեջ ասած խոսքին, նշեցեք նրան և մի հարաբերվեք նրա հետ։ Ճշմարիտ է նաև ինչ ասված է եղբայրների մասին, սակայն այս դեպքում ևս ոչ թե հենց այնպես, այլ խոնարհությամբ։ Այդ խոսքերից մի անջատիր հաջորդողները, ավելացնելով և այն, ինչ ասվում է շարունակության մեջ,
ասելով մի հարաբերվեք, նա հավելում է. բայց նրան որպես թշնամի մի համարեք, այլ խրատեցեք որպես եղբայր։ Տեսնում ես, որ նա պատվիրում է ատել վատարարքը և ոչ թե մարդուն։ Սատանայի գործը մեզ իրարից բաժանելն է։ Նա մեծ ջանք է թափում, որպեսզի ոչնչացնի սերը, դրանով խոտորելով ուղղվելու ճանապարհը և պահելով մոլորության մեջ, իսկ քեզ գցի անհավատության և թշնամանքի մեջ, այդ կերպ փակելով փրկության ուղին։ Եթե բժիշկն ատի և երես թեքի հիվանդից, իսկ հիվանդը խուսափի բժշկից, ապա կարող է հիվանդը բուժվել, երբ բժիշկ չկանչի, իսկ բժիշկը չայցելի նրան։ Ինչու ես դու խուսափում և երես թեքում նրանից, որովհետև նա պիղծ է, հենց այդ պատճառով հարկ է գալ և բժշկել, որպեսզի վերականգնվի հիվանդի առողջությունը։ Թեկուզ և նա տառապի անբուժելի հիվանդությամբ, միևնույն է, դու պետք է քո գործն անես։ Հուդան նույնպես բռնված էր անբուժելի հիվանդությամբ, սակայն Աստված չդադարեց նրան բժշկել։ Այդ պատճառով դու մի թուլացիր, թեկուզ և ջանքեր թափելով դու անկարող ես նրան ազատել պղծությունից, միևնույն է, դու պարգև կստանաս, կարծես թե ազատել ես նրան, և կստիպես նրան զարմանալ քո խոնարհությամբ, դրանով իսկ փառաբանելով Աստծուն։ Թեկուզ և հրաշքներ գործես, թեկուզ և հարություն տաս մեռյալներին, թեկուզ և նման այլ բաներ կատարես, հեթանոսները երբեք այդքան չեն զարմանա քեզ վրա, որքան երբ քեզ տեսնեն այդպես խոնարհ, այդքան բարի և սիրալիր վարվեցողությամբ։ Իսկ դա պակաս կարևոր չէ, որովհետև շատերն այդ կերպ կարող են ազատվել արատներից։ Ոչինչ այնպես չի կարող գրավել, քան սերը։ Այլ բաների պատճառով, այսինքն նշանների և հրաշքների, կարող է և նախանձեն քեզ, իսկ դրա սիրո պատճառով կսկսեն և զարմանալ, և սիրել, իսկ սիրելով կամաց կընդունեն ճշմարտությունը։ Իդեպ, եթե հեթանոսը շուտափույթ հավատացյալ չի դառնում, մի զարմացիր և մի շտապիր, ամեն ինչ փութով մի պահանջիր, թող որ նա առայժմ գովաբանի, սիրի և կամաց կհասնի և դրան։ Այսպիսով, եթե սերը առաքինության մեղավորն է, ապա ջանք չխնայենք, որ նա բնակվի մեր հոգիներում, որպեսզի նա մեզ պարգևի բազում բարիքներ, և որպեսզի մենք մշտապես հավաքենք նրա հավերժ ծաղկող և երբեք չթառամող առատության պտուղները։ Այդ կերպ մենք հասու կլինենք և հավերժական բարիքներին, որոնցով և կարժանանանք մենք բոլորս բարեշնորհ և մարդասեր մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Նրանով և Հորը, և Սուրբ Հոգուն փառք, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից։ Ամեն։